Ողջույն բոլորին, ներկայներ եւ Baregalo Studio BIM 42։ Մենք շարունակում ենք մեր օնլայն դասընթացների շարքը եւ այս դասընթացին մենք ուսումնասիրենք արդեն հատակները։ Կսովորենք թե ինչպես ենք ստեղծում հատակներ, ինչպես ենք աշխատում նրանց շերտերի հետ եւ ընդհանրապես կխորանանք հենց հատակների բոլոր պարամետրերի մեջ եւ կհասկանանք թե ինչպես են նրանք աշխատում իրար հետ եւ ինչպես են հատակները աշխատում նաեւ պատերի հետ։ Դրամար ստեղծում ենք նոր նախագիծ կամ եթե դուք ունեք արդեն ստեղծած նախագիծ ուղղակի աշխատեք այդ նախագծի վրա Metric Architectural Template, okay շատ լավ մենք հիմա label 1-ում ենք հատակները գտնվում են հենց architecture tab-ում դու կարող ես տեսնել floor եւ եթե բացեք ցանկը դու կարող ես տեսնել մի քանի տեսակի հատակներ architectural structural floor by face եւ slab edge Ուրեմն մենք աշխատելու ենք հենց floor architectural-ով, քանի որ հիմնականում բոլոր ձեր ճարտարապետական մոդելների հատակները դուք անում եք architectural-ով։ Եթե քարիք չկա ամրանների եւ եթե դուք չեք աշխատում structure բաժնում, ապա միշտ փորձեք օգտագործել architectural-ը structural ինչպես կարելի է հասկանալ օգտագործվում է հենց կոնստրուկտիվ գծագրերում, երբ որ դուք աշխատում եք Revit Structural-ով, floor by face-ը մենք սկսենք օգտագործել, երբ որ անրադառնանք արդեն massing-ներին, եւ նույնը վերաբերում է նաեւ floor slab edge-ին։ Երբ որ մենք ավելի մանրամասն սկսենք աշխատել հատակների հետ, ապա այս ժամանակ նոր կարադառնանք slab edge-ին հիմա ուղղակի վերցնում ենք flora architectural-ը եւ եթե դուք հիշում եք, եթե դուք ուղղակի մկնիկը բահեք հรามանի վրա, դուք կտեսնեք անունը եւ դուք կտեսնեք, որ այս բահին flora ունի shortcut։ Նույնը անկամ այն նշանակված չէ ինձ մոտ, որովհետեւ սա նոր Revit 21-ն է, ես դեռ չեմ берել իմ shortcut-ները 2020-ից, ուրեմն մենք կարող ենք դա անել իրար հետ։ Անում եք KS, որը պիսի գնա shortcut-երի պատուհան գտնում եք floor ը եւ դուք կարող եք մի փոքր մեծացնել պատուհանը որ տեսնեք floor architectural-ը դուք կարող եք սկզբում խառնել այս մեկի հետ բայց ես անرجեշտ է հենց floor architectural-ը ես նախընտրում եմ fl sign եւ եթե ամեն ինչ նորմալ է եթե ոչ մի պատուհան չերեված նշանակում է որ fl shortcut-ը ազատ է անում ենք օքեй, okay, վերադառնում ենք այստեղ եւ սկսում ենք գծել FL։ Դուք կարող եք տեսնել, որ նույն հրամաններն են ինչ պատ գծելու համար, այսինքն ոչ մի տարբերություն չկա, նույն օֆսետը, բոլոր նույն գծային եւ կոր եւ մնացած բոլոր գծելու տարբերակները եւ դրա համար եկեք ուղակի գծենք սովորական այսպիսի քարակուսի,անում ենք օքեй, okay, կարող ենք գնալ 3D։ Եվ դուք ունեք զր առաջի հատակը։ Կարող ենք անել այդ որպեսի այն տեսնենք մոխրագույն։ Այսպես։ Եվ հիմա եկեք անդրադառնանք فلอรี่ properties-ին, տեսնենք ինչ կա այստեղ։ Constraint images հիմնական նույն բոլոր պարամետրերը, ինչը pattern-ի համար, այսինքն level, offset-ը մենք կարող ենք գալ փոխել եւս երկու, կարող ենք offset-ը ասել +500, այն կբարձանա 500։ Կարող ենք նորից եկեք վերադառնանք նրան level 1 0 Room bounding-ը մենք սա այս հրամանին ծանոթ ենք wall-երից, բայց մենք ավելի մանրամասն կխոսանք երբ որ հասնենք հենց room-երին։ Related to the mass-ը, բնականաբար նշանակում է որ կապված է massing-ի հետ։ Ներկैव structural բաժինն է, այսինքն արդյոք դուք ուզում եք Ձեր հատակը լինի structural թե ոչ միացնելով structural-ը, նաև կարելի կմիանա enable analytics-ը։ Եվ այստեղ ներքևը արդեն պարամետրերն են կապված ձեր հատակի չափսերի, այսինքն թեկություն։ Հիմա մենք ոչ մի թեկություն չունենք դրա համար այս տողը դադարք է։ Պարագիծը, մակերեսը, ծավալը եւ այլն եւ այլն։ Այսինքն անգամ հաստությունը դուք կարող եք տեսնել այստեղ։ Եվ ներքևում նորից նույն պարամետրերը, ինչը դուք կարող եք հանդիպել պատերի համար, այսինքն կարող ենք շատ մանրամասն են այս բանը նրան չարա դառնալ։ Հասկացանք թե ինչը կատարվում properties-ներում կամ նրա instance պարամետրերում, եկեք մի անենք edit type, հասկանանք ինչը կատարվում այստեղ։ Նույնը կարող եք տեսնել ինչը պատերում է, նույնը կարող եք տեսնել այստեղ։ Շատ նման պարամետրեր են Graphics-ում։ Դուք կարող եք կարավարել ձեր հատակի տեսքը, Raise Level-ում, այսինքն ամենածածր Level-ում, ծածր View Level-ում։ Կraiser-ը կտնվում է այստեղ, եթե դուք եթե դուք դու բացեք այս պատուհանը, Craiser-ը սրա մասին է խոսքը։ Նորից վերադառնանք Elite Type, Structure, սա շերտերն են ձեր հաթակի։ Մենք դեռ կանրադառնանք շերտերին։ Հաստությունը, նրա faction-ը արտոգնային ինտերիերը, էքստերիերը եւ aisle-ը։ A costing graphics-ը massin, material and finishes are structural materials, I think those... an այս opathology-ն ակտիվանում է, երբ որ դու կօգտագործում ես structure-ը հատակներ։ Analytic, ինչ որopathology-ն, որտեղ դու կարող ես ունենալ ձեր ընդհանրեն գերմանական սացման, ինչ որ պարամետրեր եւ aisle-ն։ Եվ fence standard-ն ունի identity data, որտեղ դուք կարող եք գրել կամ ներբեռնել ինֆորմացիա ձեր հաճակի մասին, դա արտադրողը, հաճակի տեսակն է եւ այլն եւ այլն։ Եկեքara դառնանք հիմա structure-ին եւ տեսնենք ինչը կատարվում layer-ներում։ Layer-ները նորից շատ նման են pattern-ի layer-ներին, այսինքն դուք գալիս եք անում execution այստեղից որոշում եք թե ի՞նչ ֆունկցիա կատարում ձեր շերտը finish-ը, thermal-ը, substrate-ը եւ այլն եւ այլն։ Մենք դեր կանրադառնանք layer-ներին։ Այստեղես դու կարող ես անել up, այսինքն բարձրացնել, down եւ իհարկե ջնջել layer-ներից ի՞նչոր մեկը։ Բայց ինչպես եւ պատերում այստեղ անպայման պետք է gone one layer գտնեւի core boundary nurse-ում։ Այստեղ նյութն է, ընտրում եք ձեր հատակի նյութը, շերտի նյութը, հաստությունը 150, այսինքն դուք կարող եք ցանկացած հաստություն, ցանկացած հաստության պատ ունենալ։ Raps-ը հիմա այս բանն միասված չէ, մենք դեռ կանրադարնան դրափսին։ Structural material եւ variable։ A variable-ին մենք կանրադառնանք մի փոքր ուշ, երբ որ կսկսենք ավելի, երբ որ մենք սկսենք խողալ հենց floor-ների geometry-ի հետ։ Այսինքն մենք հաշկացանք նրա հիմնական պարամետրերը։ Այեկեկ անենք օքեյ։ Օքեյ։ Եվ վերադառնանք հենց դեսնենք թե ինչ կարող ենք մենք անել այստեղ فلորների վրա։ Առաջինը եկեք հաշկանանք թե ինչպես անել բացվածքներ فلորների վրա։ Դուք հիշում եք, որ մենք պատերի թեմայով արդարացել ենք բացվածքներին, որը գտնվում է architecture բաժնում opening opening tab-ի match։ Այստեղից դու կարող ես անել բացվածքներ նաև فلորների վրա, հատակների վրա։ Բայց ինչ այդ, եթե դու կանեք երկու կլիկ ձեր հատակի վրա, կբացվի այսպիսի սքեչ, ձեր հատակի սքեչը։ Եթե դուք ուզում եք անեք, անեք բացվածքներ, դուք ուղղակի վերցնում եք գծագրական գործիքներից ի՞նչոր մեկը և անում եք այսպիսի բացվածքներ։ Մի ընդհանրենք։ Among Finish, եւ ես ցանկ եմ տեսնեք, որ դուք ունեք արդեն այդ բացվածքները։ Հիշեք, versal-ի ամཐանին տարբերակներից մեկն է բացվածքներ անելու։ Նորից եկեք մտնենք հաթակի մեջ, գնանք top եւ եկեք փորձենք offset-ով անել այսպիսի մի բան։ Offset կարող ենք ընտրել, ենթադրենք 500, copy-ով 500-ը շատեր, եկեք փոքրենք դնենք 200։ Անում ենք tab մեկ հատել, մեկ հատել եւ եկեք եկ մեկ հատել։ Այո, տեղավորվեց։ Ինչ կկատարվի այս դեպքում, անում եք finish եւ կկատարվի սա։ Այսինքն նույն բանը մենք փորձել ենք պատերի համար, նույն ֆունկցիաները նաեւ աշխատում են հատակների համար։ Սա կտրվածքի տեսակներից մեկն է, թե ինչպես անել բացվածքներ հատակների համար։ <smart> հետ են գալիս այստեղ, անում ենք նորից մտնում ենք հաթակի մեջ, որpիսի եկեք ուղենք նրան, ջնջում ենք բոլոր բացվածքները։ ներսի, ֆինիշ, շատ լավ է։ Հասկացանք, թե որն է դե բացվածքների տեսակներից մեկը։ Մյուսը ենթադրենք դուք ուզում եք անել շաֆտ ձեր վերելակի կամ աստիճանավանդակի համար։ Դրա համար մեզ պետք է ունենալ ievs 1 հատ հաթակ, դուք կարող եք վերցնել ձեր հաթակը։ Ան այստեղ copy duplicate clipboard բաց եք անում եւ ընդհանրեք անում եք align to selected levels անցում ենք 2-ը եւ դուք նայեք ձեր հատակը արդեն այստեղ գալիս ենք shift վերցնում ենք նորից որ գծագրական գործիքը որ ուզում եք, պետք է ուշադրի լինել այստեղ, տեսեք level 1 անգամ դինելով 3D-յում մենք աշխատում ենք level 1 հարթության վրա։ Եվ offset-ը այստեղ -150 է, որը նորմալ է կարող է հենց այդպես էլ մնալ, դուք կարող եք փոխել 0 offset-ը դնել այնքան ինչքան ուզում եք։ Գալիս ենք այստեղ top, դալիս ենք նման բացվածք։ Եվ տեսեք։ Սա ծեր shaft-ն է որը կարողանում եք գծել միանգամից մի քանի մի فلորներ, եթե դուք ունեք դրանց։ Կարող եք առաջարանել նրան ինչպես ուզում եք, բարձրությունը, բայց որpիսի փոխեք նրա երկարությունը եւ լայնությունը, դուք նորից պետք է երկու կլիկ եւ փոխեք նրա սքեչը։ Շատ լավ։ Դուք կարող եք սա կոփի անել, եթե թաբով փորձեք ընտրել նրան։ Եվ պետք է entrək ճիշտ դիրք, թե ինչպես պետք է entrək շաֆթին, որովհետև շատ դեպքերում սա կարող է մի փոքր ներванныеացնող լինել անգամ, ահա, tab-ով entrում եք շաֆթը, ընդադրեք անում եք copy և ունեք երկրորդը։ Անում ենք move, շարժում ենք նրան, և դու կարող ես հագից կառավարել ձեր բացվածքները։ Եվ իհարկե այստեղ կան միューズ տարբերակները by face vertical, բայց սրանք արդեն երկրորդական ավելի տարբերակներ են, մենք այս opening բաժնին դեռ առանդառնալու ենք եւ ուսումնասիրելու ենք բոլոր նրա էլեմենտները ամբողջ մանրամասնությամբ։ Իսկ հիմա ուղղակի իմանացեք, եմ, որ կա shaft-ը, որով դուք կարող եք միанկամից անել ձեր աստիճանավ, աս, աստիճանավանդակի բացվածքը։ Շատ լավ, հասկացանք թե ինչպես են աշխատում բացվածքները opening-ները։ Եկեք ի ખાસ կանանք հիմա թե ինչպես են աշխատում երկու հատակներ, այսինքն ինչպես միացնել նրանց geometrianերը։ Ենթադրենք գնանք level 1, անենք SD։ Մենք ունենք այս հատակը այստեղ, դու կարող ես անել CO copy եւ, և ահա այսպես։ Տեսակ դուք տեսնում եք ձեր հատակների գծերը նրանք իրար match են, բայց նրանք միացված չեն, այսինքն նրանց պետք է միացնել, նրանց պետք է join անել։ Այդ դե դրա համար դու կարող ես գնալ modify եւ այստեղից ընտրել join join geometry հրամանը կամ եթե դուք արդեն դրել եք ձեր շորթկատերը որը մենք կարող ենք հիմա անել շատ արագ գրում ենք join ահա այստեղ կա join geometry gg ug and sg میانկայից դու կարող ես եղածել նաեւ ձեր շորթկատերը անում ենք ok եւ հիմա եկեք gg make Երկու։ Եվ ձեր հատակները արդեն միացված են։ Դուք կարող եք հիմա տեսնել, որ ոչ մի գիծ չկա, այսինքն հատակները իդեալական միացել են join են ըղել իրար հետ։ Դուք կարող եք անել անjoin, եթե ուզում եք անջատեք, անում եք UG կամ գնում եք modify-ից, գտնում եք unjoin geometry հրամանը եւ հետո ուղակի ընդամենը click անել մեկ էլեմենտի վրա եւ այն կլինի անjoin իրարից դոկ նորից կարող եք տեսնել թե ինչպես են նրանք աշխատում եթե գնանք 3 դը տեսեք երևում է գիծը նայev այստեղ եկեք անենք նորից join գիծը արդեն չի երևում իսկ եթե ձեզ մոտ ուղղակի երևում են այսպիսի ինչ-որ qd գծեր եւ island շատ դեպքերում դա ուղղակի կապված է համակարգչի գրաֆիկական գրաֆիկ քարտի հետ այս իրականում եթե դուք փորձեք էքսպորտ անել նկարներ կամ փորձեք տալ նյութեր եւ անել վիզուալիզացիաներ հավատացեք եղեք այդ գծերը արդեն չեն լինի մենք հաշկցանք թե ինչպես են հաթակները միանում իրար հետ հիմա եկեք հաշկանանք թե ինչպես են պատերը միանում հաթակների հետ դրա համար մենք պետք է պահենք ընդամենը մեկ հաթակ եկեք ջնջենք այս երկուսը նաեւ շաֆթերը գնում ենք լեվել 1 Եկեք նայենք ջինջեն կայս երկրորդը, վերջինը մաքրենք լրիվ հatakներից նախագիծը, գալիս ենք կենտրոն, գցում ենք պատ։ Ահա այսպես։ Անում ենք floor, նախ վառի համոզված եղեք, որ ձեր պատերը կփված են, տեսեք ինձ մոտ top-ը պետք է անպայման հա թաջացած լինի լեվել 2-ից կամ ինչ որ վերևի ինչ որ վերևի լեվլերից ինչ որ 1-ին անում ենք floor ահա անում ենք այսպես եւ համոզված եք որ ձեր floor-ը նույնպես գտնվում է լեվել 2-ում անում եք այսպես հիմա ինձ մոտ ոչ մի պատուհան չառաջացավ չա բայց ձեզ մոտ պետք է առաջացած լինի պատուհան որտեղ Revit-ը ձեզ հարցնում է արդյոք պատերը attach անել Florin, այսինքն հաթակին թե՞ չէ։ Ուղղակի այդ պատուհանում կա մի կոճակ, որտեղ դուք կարող եք նշել ցախ ներքևի անկյունում կա կոճակ, որ դուք կարող եք նշել, որ այդ նամակը ձեզэл Revit-ը ցույց չտա։ Եթե Այս ծառուցրտի ես արել եմ այդ կոճակը, ես դրել եմ այդ կոճակը, դրա համար ինձ մոտ այդ պատուհանները չեն երևում, դες մոտ երևում են, եւ հիմա եթե դուք ընտրում եք attach, այսինքն միացնել ձեր պատերը հատակին։ Գնում ենք 3D եւ փորձեք փոխել ձեր հատակի բարձրությունը՝ տալով նրան offset, ընդհանրենք 500։ Դուք կտեսնեք, որ ձեր պատերը հետեւում են ձեր հատակին։ Եթե դուք նորից փորձեք այն բարձրացնել ընդհատրենք, եւս 500-ով ընդանուր արժ արմապազար։ Տեսեք, որ ձեր պատերը շարունակում են հետևել ձեր առաստան ձեր հաթակին։ Եվ նույնը, եթե դուք անգամ իջացնեք ձեր հաթակը լեվել 2-ից ընդհատրենք -500։ Սա աշխատում է լրիվ ճիշտ, քանի որ ձեր պատերը դու կարել եք ըթաճ հիմա ի՞նչ անել։ Եթե դուք չեք ուզում attach անել կամ դուք արդեն արել եք attach եւ ուզում եք նորից անջատել ձեր պատերը։ Անտրում եք ձեր պատերը եւ այստեղ modify հերամանում դուք ունեք attach, top <test> and base եւ detach <considerations> top and base։ Detach-ը նշանակում է անջատել։ Անտրում եք detach-ը եւ տեսեք, կա հնարավոր երկու տարբերակ։ Կամ դուք ուղակի click եք անում այն էլեմենտի վրա, որից ուզում եք դուք անջատել ձեր պատերը, կամ անում եք detach all որը նշանակում է, որ ձեր պատերը կանջատվեն բոլոր էլեմենտերից, որոնց նրանք հիմա attach-ան եղած։ Մենք կարող ենք անել detach all։ Եվ, տեսեք, դուք կարող եք միանգամից տեսնել, որ ձեր պատերը բարձացան հենց left-ը դարան level 2-ի մակարդակին։ Եվ, քանի որ հաթակը նույնպես գտնվում է level 2-ում, դուք միանգամից տեսնում եք այս պատերը։ Եվ եթե հիմա դուք փորձեք բարձացնել ձեր առաս հա, ձեր հարստակը կամ հաթակը, ենթադրենք 1000, դուք տեսնեք, որ ձեր պատերը արդեն չեն հետևում։ Բայց եկեք վերադառնանք attach եւ detach հրամաններին։ Եկեք ընտրենք նորից պատերը եւ տեսնենք, հիմա դուք մոռացել եք կամ ինչ որ պատճառներով դուք attach չեք արել ամնասկզբում ձեր պատերը, դուք ուզում եք հետո detach անել։ Վերස්նում եք attach Դուք տեսնեք այստեղ կա երկու տարբերակ՝ top եւ base։ Top-ը նշանակում է, որ նա կսկսի հերըվիտը կսկսի էթաչանել ձեր նշված էլեմենտների պատերի վերևի մասը։ Base-ը նշանակում է ներքևի մասը։ Հիմա մենք նշանակեցնենք top, անում ենք top եւ click հատակի կամարաստակի վրա։ Եվ տեսեք մի անգամից նորից պատերը touch-en լինում եւ դուք նորից սկսեք շարժել ձեր հատակը, կտեսնեք որ պատերը սկսում են հետևել շատ լավ։ Եվ եկեք փորձենք բեյզը, տենենք ինչպես է աշխատում բեյզը, անում ենք copy, իջացնում ենք նրան level 1, եւ տեսեք անգամ ձեր պատերը ավելի ներքև ենք ան level 1-ը, որովհետեւ մենք այստեղ ունենք offset, որովհետեւ offset-ը նույնպես copy-ը լինում։ Շատ ավելի լավ։ Եկեք հիմա ընտրում ենք մեր պատերը անում ենք attach,անում ենք base եւանում ենք click։ Դուք տեսնեք, որ ձեր ներքևի պատերը, նպատի ներք, ներքևի մասը նույնպես հետևում է հատակին։ Եկեք այս հատակի offset-ը նշանակենք 0 եւ տեսեք, այն հետևում է։ Շատ լավ, մենք հաշվացանք, թե ինչպես է աշխատում attach-ը եւ detach-ը պատերի հատակների համար։ Բայց կան նաև ուրիշ տարբերակներ, թե ինչպես միացնել պատերը հատակներին։ Նախ եւ առաջ եկեք գնանք level 1, անենք section եւ տեսնենք թե ինչը կատարվում section-ում։ Երկու կլիկ։ Տեսեք։ Դուք տեսնում եք այստեղ միացումը, որը բավականին ճիշտ է ամենացածր մակարդակի համար, բայց եթե դուք անեք fine Դուք տեսնեք, թե ինչպես է հաստգիցը գալիս ու իջնում ներքև պատի հետ։ Սա նշանակում է, որ ձեր geometrian, հատակը եւ պատը շատ ճիշտ են միացած։ Հիմա եկեք նշենք այս մի պատը, անում ենք detach, անում ենք detach all։ Սա միանգամիցի չավ ներքև։ Վերցնում եք սլակը եւ բարձրացնում եք անց եկածնում հատակի վրայով։ Տեսեք, այստեղ նշանակում է, որ մենք պետք է ունենանք միացում join։ Անում ենք նորից join geometry հայ այստեղից 1 2 եւ տեսեք դուք ունենում եք շատ մակուր, միացում, պատի եւ հաթակի դուք կարող եք այստեղ տեսնել այս գծերը, որը նորմալ է, որ այստեղ է, բայց ընդհանուր առմամբ ամեն ինչ շատ ճիշտ է եւ այսպես ինչ կկատարի, կկ եթե դուք փորձեք շարժել, տեղա-շարժել ձեր պատը տեսեք եւ վերցնում եք, ուղագի տեղա-շարժում եք այն աչ Revit-ը ծես մի անգամից հարցնում է, որ այս էլեմենտները նրանք միացած են, արդյոք դու ուզում ես նրանց անջոյն անել թե ոչ։ Տեսեք, այստեղ մի փոքր մանդրուկ, որ տվյալ պատուհանում անջոյն է էլեմենտը եւ օքեյը անում են նույն հրամանը։ Եթե դու կանես անջոյն էլեմենտս, նա կանջատի Revit-ը կանջատի էլեմենտների իրարից։ Կարող ենք անել Ctrl Z։ Եվ եթե դուք նորից բերեք տեղաշարժեք եւ անեք օքեյ նույնպես Revit-ը կսկսի անջատել և, պատը հաթակից այսինքն ոչ մի տարբերություն չկա դուք entrumeq enjoy elements թե օքեյ լինելու է նույն բանը եւ եթե անգամ դուք փորձեք փոխել offset-ը դուք կհամոզվեք որ այս պատը լիքի հետեւում այս հատակին լրիվ առանձին աշխատում են առանձին Շատ լավ, մենք հասկացանք թե ինչպես են աշխատում join-երը, attach-ները, մենք հասկացանք թե ինչպես են աշխատում բացվածքները։ Հիմա եկեք տեսնենք թե ինչպես են իրար հետ աշխատում երկու հատակներ, որոնք ունեն տարբեր շերտեր։ Դրա եկե համար եկեք գնանք 3D tunic։ Կարող ենք ջնջել բոլոր հատակները։ Եվ եկեք գնանք floor առնում ենք elite type եւ ստեղծում ենք նոր տեսակ duplicate անպայման միշտ արեք duplicate test 200 մմ mm ենթադրենք օքեյ okay. ավելացնում ենք shirt insert up կարող ենք դնել finish այս բանից ավոճ մի ֆունկցիա չկատարի եւ կարող եք միանգամից այստեղ գրել cherry եւ դուք ունենաք ուրիշ նյութ այենթադրենք 50, որովհետեւ մենք դրել ենք 200։ Օկեյ։ Շատ լավ։ Հիմա գցում ենք մեկ մեկ կտոր այս հատակից։ Դուք կարող եք տեսնել, որ դուք նյութը արդեն երևում է։ Բայց եկեք գնանք level 1 ավելի շատ հարմարավետության համար, կարող ենք դնել fine եւ ST shaded, որովհետեւ տեսնենք գույնը։ Եվ մենք պետք է հաջորդ հատակը, անում ենք floor, կարող ենք օգտագործել concrete commercial այս տարբերակը 362։ Եվ գցում եք, օհ, գնەرեք high specs։ Գալուենք այսպես անել, որովհետեւ նրանք հատվեն։ Տեսեք, հիմա մենք ունենք երկու հատակներ, բայց տարբեր շերտերով։ Ո՞նց եք կատարվում, եթե որ դուք սկսում եք նրանց միացնել հարցի առաջանում երբ որ դուք միացնեք հատակը որ հատակը կլինի գլխավորը չերին թե սովորական այս моխրագույն հատակ այսինքն որը որ մեկին կուլ կտա տեսեք գնում ենք modify նորից join կամ gg ըը կլիկ ենք անում entrում ենք arachinը cherry հետո նոր entrում ենք моխրագույն հատակը դուք տեսնեք որ գիցը կորավ միացման եթե դուք իհարկե պահեք հատակի վրա դուք ամբողջությամբ այնքը տեսնեք բայց ի՞նչ կատարվեց հատակը չերին կուլ տվեց մոխրագույն հատակին կոպիտ ասաց բայց ա, այսպես է դուք որոշում թե որ հատակն է կարևորը որ հատակն է առաջնային կամ գլխավորը դու կարող եք անել sg կամ գալ modify բացել ցանկը եւ վերցնել switch joint geometry տեսեք անում ենք 1 եւ 2 դուք կտեսնեք որ նրանք տեղերով փոխվեցին այսինքն կապ չունի թե դուք որնե կառաջինը ընտրել առաջնային դուք միշտ կարող եք նրանց հերթականությունը փոխել եւ եթե մենք անենք unjoin եւ անենք նորից join առաջինը ընտրենք մոխրագույնը եւ անենք այսպես դուք կտեսնեք որ մոխրագույնն ուղակի կուլ է տալիս cherry-ն Էր, այս կաներատ զորված ընթացը մենք հատակների թեմայով բաժանում ենք երկու մասի։ Հաջորդ մասում, հաջորդ տեսաուրովակում մենք արդեն ավելի մանրամասն կսկսենք ուսումնասիրել հատակների շերտերի տարբերությունները, թե ինչպես կարող են շերտերը աշխատել եւ այլն, թե ինչպես կարելի է փոխել հատակների բարձրությունը, այսինքն ենթեքություն տալ, ինչպես կարելի է խաղալ տարբեր դար, կետերի հարթությունների հետ, եթե կարող եմ շատ արագ օրինակ ցույց տալ, թե ինչի մասին է խոսք գնալու։ Եթե մենք ունենք ահա այսպիսի մի task, մենք կարող ենք ընտրել հատակը, ցանկ modify sub elements եւ փոխել, ենթադրենք մի կողմի նրա բարձրությունը կամ կարող ենք ավելացնել մի կետ, ընտրել այդ կետը եւ փոխել հենց կետի բարձրությունը եւ մենք ունենանք այսպեսի ինչ-որ մի տեսք։ Հաջորդ դասընթացին լինելու է շատ հետաքրքիր, բաց մի թողեք անպայման հետեւեք մեր դասընթացներին, որովհետեւ մենք շատ ակտիվ ենք սկսելու արդեն զբաղվել այս знайնագրություններով եւ ամեն շաբաթ լինելու են արդեն ոչ թե 1, 2, հնարավոր է լինեն անկամ ավելի շատ զ знайնագրություններ ամենից ողջորակալություն մեզ հետևելու համար շնորհակալություն տեսալով ակդիտելու համար մինչ հաջորդ հանդիպում